Եթե փորձեք բարարաններում փնտրել հայրենասիրություն բառի բացատրությունը, ապա կգտնեք նման ձևակերպումներ. բարոյական և դիվանագիտական սկզբունք, հասարակական զգացմունք, որի իմաստը սերն է հայրենիքի նկատմամբ և պատրաստություն ստորագրել նրան սեփական շահերը. Հայրենասիրությունը ենթադրում է նաև բարի գործեր, հատկապես ուղղված նրանց, ովքեր պաշտպանում են հայրենիքի սահմանները։ Այսօր նման մի նախաձեռնության մասին կպատմի մեր հյուրը և այսպես ներկասնեմ Զին տաքսի և Զին որի Քավոր Մարգարյան բարեգործական կազմակերպության, մամուլի և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Զեփյուր Սարդարյանն է մեր հյուրը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ հետաքրքիր անվանումն է Զին որի Քավոր, այսինքն Հա, ինքը իսկապես կա այդ հետաքրքրությունը, Քավոր ի սկզբանե մեր մենտալիտետի մեջ, հայ մենտալիտետի մեջ բավական ինքը ծանրակշիռ կարևոր մի էլեմենտ է, այո, կարևոր դեր ունի, եւ եթե իսկապես գանք արմատներին եւ գանք ստուգաբանությանը Քավոր բառի, բավական խորություն կա եւ այսպեսի մի բան են ասում, Քավորը երկրորդ ծնող է, այո, որը հոգեթանում ամբողջ կյանքի ընթացքում եւ հիմա, քանի որ այս ծառայության հետ է կապված եւ կապված է բանակի հետ, մի տեսակ ինքը դառնում է այսպես Քավոր, իսկապես Քավորություն, ծնողական հոգատարություն, հոգացություն է դրսևորում այդ ինչի անուն։ Մի փոքր բացահայտենք, հա, ինչ է անում։ Սկսեմ նրանից, որ բանակը ի սկզբանե լակմուսի թուղթն է ազգի, սենց հասարակության, հասարակության, այո, եթե բանակը լավ է ապրում, եթե բանակը հզոր է, եթե բանակը ուժեղ է, ապա հզոր է նաև հասարակությունը, հզոր է հասարակությունը։ Եվ ինչ են կանում, որպես ինչ են կանում զինվորի Քավոր հասարակական կազմակերպության համար դոնոր է հանդիսանում Զին տաքսի ծառայությունը, որի 80%-ը զարմանալիորեն 80%-ը գնում է այդ բարեգործությանը։ Բարեգործությունը, որպես այդպեսին մենք տեսնում ենք իր բոլոր տարատեսակներով, բոլոր սոցիալական ցանցերում, այսինքն որպես հաշվետվություն մենք ներկայացնում ենք սոցիալական ցանցերում, ներկայացնում ենք տեսանյութերի տեսքով եւ այլն եւ այլն, այսպես։ Այսինքն ինչ է, հաստույթը, որը գալիս է տաքսի ծառայությունից, զինվորին ինչու բաներ է կառնում երևի, հա, ուղարկում կամ ցանկացած բան, որը հասնում է զինվորին, այդ թվում այն ջերմությունը, այդ թվում այն համերգային փոքր առօրյայից կտրվելու այդ փոքր թեկուզ արարողությունները, դրանք զինվորին ամրապնդող մի ձև է, մի տեսակ է, սատարող, այո։ Գիտեք, երբ որ զինվորը հասկանում է հասարակությունը իր հետ է, կարևոր չէ ինչ ենք տանում, կարևոր չէ ինչ տեսքով է ստանում, դա քաղցրավենիք է, չգիտեմ ինչ պարագաներ են եւ այդ ուշադրությունից է արդեն ուրախ։ Զինվորը միայն ուշադրության կարիք ունի, ընդհանրապես ուշադրություն։ Այո, որովհետեւ բացի ընտանիքի ուշադրությունը, բարձր որ ընտանիքինը կա, դա չափազանց է, լավ է, երբ որ հասարակությունն էլ է մասնակցում զինվորի կենցաղին, դա եք ուզում ասել։ Այո։ Քանի տարի է, որ արդեն գործում եք։ Տարի Կարելի ժամանակ, այդպես ասեմ։ Հա, ինքը մի քանի մի որոշ ժամանակ մտածված պրոյեկտ է։ Պրոյեկտ է, որը մեկնարկել է օգոստոսի 25-ից։ Այսինքն դեռ երիտասարդ է, չէ՞։ Երիտասարդ ամսական, երկու ամսական, բայց բավական գործունեություն ծավալած։ Քավորը երիտասարդ չէ, 2012 թվականին ինքը Սուրբ Սարգիս ներողություն Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցու խաչիքավորն է եղել, իսկ գիտենք ինչ է նշանակում խաչիքավոր, եւ այդ հոգացությունը զանազան օղակներում սկսել է նաեւ այդ թվականներից, այսպես ասեմ, եւ հիմա եկել ծվարել է այս գործունեության մեջ։ Մենք փոքր այսպես բուկլետներ ասեմ կամ ծանուցում ասեմ, որը ծանուցումներ է, որը ներկայացնում ենք, որտեղ ներկայացված է հիմնական գործունեությունը Զին տաքսի եւ Զին որ Քավոր Մարգարյան հասարակական բարեգործական կազմակերպության։ Ահա, խնդրեմ այս պահին ցածրեք մեր հոգացությունը։ Առայժմ այդ փոքրիկ բանն է երևում, որ գնում ենք մենք զորամասեր։ Չնայած դա այդքան էլ փոքրիկ չի, ասեմ, հաղթահարում ենք ճանապարհը։ Բավականին բարդ է այսօր զորամասեր։ Այո, բավական ճանապարհ հաղթահարել, օրեր անքուն մնալ եւ առանց հիգենայի եւ այլ դրա մասին չեմ ուզում երկար բարակ խոսել, այսինքն աշխատանք է դրվում, որ կարողանանք հասնել զինվորին։ Բացի դրանից, ապրիլյան պատերազմ, խաղաղ պայմաններում զոհված տղաների ընտանիքներ, կարիքավոր ընտանիքներ, այսօր նաև
համագործակցության հայտ ենք ներկայացրել զինվորական կլինիկական հոսպիտալի հետ, որտեղ որ պետք է վիրահատությունների նաև աջակցություն ունենանք, այդ աջակցությունը կլինի հոսպիտալում, կարիքավոր ընտանիքների, ինչու՞ չէ, նաև մի փոքր թեթևացնենք պաշտպանության նախարարության հոգսը։ Այսինքն համագործակցում եք նաև պաշտպանության նախարարության հետ եւ տեսնում եք թույլ օղակները, փորձում եք նաև այդ օղակներին օգտակար։ Այսպես ասեմ, երրակողմ համաձայնություն կա զինվոր համակարգող հասարակական կազմակերպության բարեգործական Մարգարիտա Խաչատրյանի հետ, ով արդեն տարիներ շարունակ այդ գործունեությամբ զբաղվում է, միացել է նաև Զինտաքսին և Զինվոր Քավոր Մարգարյան բարեգործական հասարակական կազմակերպությունը, այդ թվում նաև զինվորական կլինիկական հոսպիտալի ՆԱԶ անսամբլը, ՆԱԶ անսամբլը իր գործունեությամբ, իր հոգատարությամբ, գալիս է ելույթների, համերգների և անկեղծ ասած շատ դերասաններ, երգիչներ, արտիստներ, շատ-շատերը ուզում են այդ մասնակցությունը ունենալ, որովհետև երբ որ գնում ես զինվորին ընդառաջ, երբ որ գնում ես զինվորի հետ շփվելու, հետ ես գալիս մի տեսակ ոնց որ քո կեսը մնացած լինի այնտեղ, շտապում ես հաջորդ անգամ գնալու, շտապում ես էլի գնալու, սովորում ես մի տեսակ, հա, կարոտ է մնում, մի տեսակ ոնց որ կեսը թողած լինես ու մի բան պակաս լինի, երբ գալիս ես Երևան ու մտածում ես էլ ոնց շտապեմ, էլ որ հեռու օղակը գնամ, էլ որ բարդ տեղը գնամ, որ զինվորը հասկանա, որ դու իր կողքին ես։ Եվ այդ չկա իմ եւ քո զինվոր, կարծես զինոն է բոլորին ես։ Եվ եթե հենց այդ գաղափարից ելնենք, Զինտաքսի ծառայությունից ովքեր են օգտվում, այդ նույն զինվորի բարեկամները, այդ նույն զինվորի քույր, հորեղբայր, մորեղբայր, ընկեր, ծանոթ, ում կամա ակամա տված լուման գնում է իննպաստ զինվորի։ Դեք շատ է խոսվում, որ պետք է բարելավի զինվորի կենսաղը, այսինքն եթե առաջ ծնողները միշտ ուղարկում էին գուլպայից բռնած և հիգենիկ պարագայից վերջացած ամեն ինչ, ապա հիմա աշխատանք է տարում, որպեսզի դա չեն, դուք շատ եք բարակի հետ շփվում, իսկապես դա այդպես է, դզվել է ինչ-որ բան, թե էլի ամբողջ հոգսը այսպես ծնողների ուսերին է, որ իրենց երեխաներին ուղարկեն։ Ասեմ ձեզ, ռազմական լրագրության շրջանակներում վերջերս եղա Ջաբրայելի հատվածում, կոնկրետ չնշեմ որ հատվածում, ինձ համար ապշեցուցիչ էր, երբ ես ապրիլյան պատերազմին առաջնագծում էի և հենց Ջաբրայելում, դրանից հետո, երբ ես այս տարի եղա Ջաբրայելի հատվածում, փոփոխությունը ակնհայտ մեծ էր, ակնհայտ, ասենք որևէ բան չունեմ, որ ես ավել ներկայացնելու խնդիր ունենամ, բայց զարմացրեց, ապշեցրեց, նույնիսկ շատ ուրախացա, բայց այն ինչը, որ մենք անում ենք այս իրերի, կապոցների, ծանրոցների տեսքով, դա այն չէ, որ մենք տանում ենք բանակին օգնելու, որովհետև վատ է, այլ ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ այնտեղ նորմալ է, պարզապես դու ոնց կգնաս քո հարազատին հյուր, բնական է, առանց ձերքերը առանց խացի չես գնա, առանց խացի չես գնա, և հենց դա անում են։ Դա Ջաբրա, իսկ մյուս հատվածներից դուք տեղյակ եք։ Մյուս հատվածներից, այո, նույնպես, ինչ լավ է, այսինքն դրական շարժը բավական մեծ է, բավական մեծ է, ճիշտ է, աշխատանքներ կան, այն ոնց որ ասում են տունդ մաքրում ես, չես մաքրի, 20 տարի նստես սպասես, 20 տարի հետո նորից սկսես ինչ-որ բանը, հա, դու անընդ մեջ, քո տան աշխատանքները կահավորում, սարքել, մաքրել, չգիտեմ եւ այլն, խնդիրներ լուծել, հարցեր լուծել, դրանք անընդ մեջ են, մանավանդ որ 2 տարին մեկ, եւ զինվորներն են փոխվում, եւ ինչու՞ չէ, սպայական կազմն է որոշակի փոփոխություններ ունենում, բնական է, որ պետք է դու անընդ մեջ աշխատանքի մեջ լինես։ Ո՞վ է ավելի շատ ուրախամ, զինվորները թե սպաները։ Եվ գիտեն նախապես որ գալու եք, թե անակնկալ։ Երբեմն իմանում են, երբեմն անում ենք անակնկալ։ Ձմեր պապի նման, հոգ նման, հա, այդպես է լինում։
Այդպես է լինում, բայց հիմնականում հրամանատարական կազմը տեղյակ է լինում, որովհետև կան որոշակի նկատառումներ բանակի և պաշտպանական այլ հարցերից ելնելով, բնական է պետք է մենք նաև տեղյակ պահենք, այդ թվում նաև պաշտպանության նախարարությանը։ Զինտաքսին ունի օնլայն տարբերակ։ Զինտաքսին հենց օնլայն տարբերակով է։ Ինչ ներբեռնում ես, հա՞։ Ներբեռնում ես զինտաքսին և ինչպես ներբեռնում։ Այստեղ տեսնում ենք Facebook, Instagram նշված է և հեռախոսահամարներ 098 782 09 09 096 782 09 09, նաև էկրաններին մենք հիմա կտեսնենք։ Դա ինչ ինչ մեքենաներ են։ Մեքենաները ընտրվում են բավական խիստ, այսպես ասած, որպեսզի իրենք լինեն հարմարավետ, մաքուր չափանիշներ կան, այսինքն այո չափանիշներ, զարմանալի չթվա կոնկրետ իմ մասնակցությունը, ես օրեր է որ միացել եմ այս առաքելությանը, կարող եմ ասել առաքելությանը, ինքս աշխատում եմ թատերական ինստիտուտում և նախաձեռնությամբ միացա, պարզապես ուզեցա օգտակար լինել և ինչ որ առումով գուցե նկատեցին և ուզեցան, որ ես նաև այլ մասնակցություն և աջակցություն ունենա։ Բայց հետաքրքիր է, եթե զինտաքսին 80%-ը նվիրաբերում է կամ տալիս է բանակին, բայց 20%-ը 20%-ը մնում է, ասենք ինչ են, ո՞նց են աշխատում, եթե Սերգեյ ջան, մայրս ասում է, մարդ որ քչից չկշտանա, շատից չի կշտանա, այնպես որ 20%-ը չէ, 20%-ը բավարար է, մանավանդ երբ այդ 20%-ը պատկերացրեք, եթե մեքենաների քանակը շատանում է և այդ մեքենաների քանակի ամեն մեքենայի հետ եկած 20%-ը ինչ-որ հարկերից ազատված են, թե ո՞նց հարկերի մասին կլինեն նաև լուսաբանում, որ մենք հարկատու ենք և հարկերի մասին կլինի լուսաբանում, ամեն ինչ օրենքի դաշտում է, ամեն ինչ… Ինչի համար եմ ասում, պարզ որ օրենքի դաշտում եք, որովհետև մեզ մոտ դեռ չկա այդ մեցենատության ինստիտուտը որպես այդպիսին, հա, արտասահմանում կա, որ դու ինչ-որ մի բարեգործությամբ ես զբաղվում, ապա քեզ հարկերից որոշ չափ կամ ազատում են, կամ մի այլ հարկի տակ ես մտնում և այլ, մեզ մոտ ամեն ինչ, Պոնչիկանոցը և ասենք թատրոնը, մանկատունը և գործարանը նույն ձևի են հարկվում, հա, ասենք ոչ մի տարբերություններ չկա շատ։ Այս պարագայում այո, պետք է որ զիջումները հարկային դաշտը։ Գուցե հետո ինչ-որ բաներ լինեն, ինչ-որ զիջումներ լինեն, որի մասին հիմա չեմ կարող խոսել, ասացի, որ ես նոր եմ միացել այս նախաձեռնությանը և առաքելությանը, բայց այնքանով, որքանով, սա բավարարում է։ Լավ, ասացիք, որ օնլայն հարթակում է, այսինքն յուրաքանչյուր մարդ կարող է նաև դառնալ զինտաքսի տաքսուվարորդ։ Տաքսուվարորդ, ցանկացած մեկը, ուսանողները, դասախոսները, մարդիկ, ովքեր որ պարզապես ունեն 3 ժամ ավել ժամանակ, օրվա մեջ, գիտեք, այսպեսի մի բան, լինում է բիզնես և լինում է բարեգործություն, այսինքն կարծում եմ երկուսն էլ լինում են առաջին տեղում, մարդը անում է բիզնես, աշխատանք է, վճարվում է դրա դիմաց և անում է բարեգործություն։ Եվ հաջախորդն էլ, ուզում է տեղ հասնել, տեղ է հասնում և անում է բարեգործություն, այսինքն երբ ուզեք… Ուզած պստեց բանիտակ սարանք։ Բոլերը բարեգործություն են անում։ Մի տեսակ տենդենց է, այնքան չգիտեմ շատ է այս զինտաքսի, մանավանդ որ գիտեն, հիմա նոր նախաձեռնություններ կան ծնողներին տեղափոխելու, իրենց ծանրոցներով, իրենց այսպես գնալու մեծ նկարահանում ենք պատրաստում ծնողների հետ, որ մեկնենք 50 հոգի առաջի խումբը պետք է մեկնենք 50 հոգով զորամասեր, կանենք անակնկալներ մեր զինվորներին։ Հրաշալի։ Դա իսկապես… Առաջ քաղաքապետարանը, դեր Տարաո Մարգարյանի օրոք, անում էր այդպես ավտոբուսներով, կազմակերպում էր, որպեսզի մեկնեին զորանոցներ և այլն, և հիմա չգիտես թե ինչի լացելով ասում են, բայց չեք ասում, մենք ենք լավ բան արել, ասում ենք մեռանք ասելով, էլ ենք ասել, ինչ որ լավ է կարել, Աստված ձեր հետ շատ լավ է կարել, շատ շնորհակալություն։ Այսինքն դուք էլ եք այդ գործով զբաղվում, այսինքն այդ զինտաքսին էլ է նույն բան անում, տանում է… Հիմա հա կա այդ նախաձեռնությունը և… Կա նախաձեռնություն վերականգնողական կենտրոնի հետ կապված, շատ չբացեմ փակագծերը, որովհետև մենք սիրում ենք գործը անել, գործի արդյունքների մասին խոսել հետո։ Արդեն կա այդ պայմանավորվածությունը և մենք նպաստելու ենք մեր գործունեությամբ, նպաստելու ենք նաև
չխոսեմ, որ կա ճանապարհ անապահով ընտանիքներին, ինչու՞ չեն Արցախյան պատերազմում կրված տղաների շատ-շատերի վիճակը, կարելի է ասել, բավական վատ է, չասեմ ընչակաց վիճակում են, բավական վատ վիճակում են, եւ այդ ընտանիքների, եթե կան խնդիրներ, հիվանդներ կամ չգիտեմ ինչ, բայց ուզում եմ ասել, որ ոչ միայն խնդիրների շուրջ, նաև ինչու՞ չէ, մկրտություն, հարսանիք, նաև այլ ուրախ առիթներով Զին տաքսին և Զինվորի Քավոր Մարգարյան հասարակական բարեգործական կազմակերպությունը լինելու է։ Դե լավ է, որ կան այդպիսի հասարակական կազմակերպություն, ովքեր որ Զինվորի հոգսը հոգում են, նաև մեր բնակության այդ կապը ստեղծելով Զինվորի և հասարակության միջև, և ինչ ամոթ է, որ մինչև հիմա կա ռոմինգ հասկացությունը Ղարաբաղում, երբ որ ինչ-որ մի քանի հոգի ուղղակի փող են աշխատում, որ այստեղից պետք է զանգես, ասենք, երեխայիդ, իսկ նստած ջեբուրցրեր, ասենք, վիզը հաստատում, ասենք, այդ ռոմինգի շնորհիվ ամոթ ձեզ։ Երբ ազգային ժողովի նախագահի հետ հենց Արցախի հանդիպում եղավ, երևի թե այդ ցավոտ հարցերից մեկը այդ էր, որ ես բարձրացրեցի և խնդրեցի հնարավորինս հայաստանյան և արցախյան կառավարության հետ կարողանան լուծել այդ հարցը, որտեղ դա իսկապես խնդիրների խնդիրն է։ Ամբողջ այս պատերազմը, կոպիտ ասած, դա միացման գաղափարն էր, որ պետք է միանայինք Արցախի հետ և ամեն ինչ, ինչքան մարզովետ, ինչքան բան, իսկ որոշ ամբարեխիչ մարդիկ, ովքեր որ ասենք նստած են Արցախում, հենց այդպես ասած ղեկավարությունը դրանով փող է աշխատում, դա ուղղակի սարսափելի է, ես ուղղակի չեմ ասում, ոնց կարա դիպիսի բան բանը։ Անփոփելով ուղղակի նաև եւս մեկ անգամ նշեմ, սիրելի հեռուստատողներ, հիշեք, որ ոչ միայն Զինվորի բարեկամները, հարևանները կամ մտերիմները, այլ նաև դուք կարող եք օգտվել այս Զին տաքսի ծառայությունից և դրանով օգնել մեր տղաներին, Զինվորները բոլորը մերոնք են, մեր տղաները։ Նաև կարելի է ներբեռնել այդ Զին տաքսի, Զինվորի Քավոր Մարգարյան, կարծում եմ և օգտակար կլինի և հաճելի և կդառնաք բարեգործ շատ հանգիստ և հարմարավետ։ Սա մի տեսակ բարոյական աջակցություն է, իսկ Զինվորը ոչ թե կռվից է, պատերազմից է վախենում, այլ բարոյական մենակությունից։ Սա բարոյական աջակցություն է Զինվորին։ Քանի որ այո, որոշ պաշտոնյաներից այդ բարոյական աջակցությունը սպասելը մի քիչ ուտոպիստական գաղափարներ են, հասարակական, այո, նախկին, այո, ապա հասարակական կազմակերպ։ Հիմա արդեն ունենք այդ հնարավորություն, այ շատերը ասում են, ինչպես օգնենք, այսպես կարող եք օգնել։ Իսկ ես հիշեցնեմ, մեր հյուրներ Զին տաքսի և Զինվորի Քավոր Մարգարյան բարեգործական կազմակերպության մամուլի և հասարակայնության հետ կապերի վարչության պետ Զեփյուր Սարդարյան է։ Հիշեցնեմ նաև, որ հարցերի դեպքում կարող եք զանգահարել 098-72-09-09-096-72-09-09։ Դարձեք բարեգործ, հեռախոսամարները տեսնում եք էկրաններին։ Տիկին Սարդարյան, շատ շնորհակալ ենք ձեզ զրույցի համար, արած գործի համար, և հույսն ենք, որ այսօր շատերը իմանալով այս նորության մասին կմիանան թե որպես հաճախորդ և թե որպես վարորդ։ Շաում ենք, մենք շաում Ես շնորհակալ, ես միացել եմ առաջի հերթին որպես վարորդ։ Հրաշալի, տեսնում եք, հնարավոր է նստեք և տեսնեք, որ Զեփյուր Սարդարյանը ձեր վարորդն է։ Գեղեցիկ վարորդ կլինեք և մարդիկ ինչքան ուրախանում են, որ տեսնում են տաքսու, ըստեղ ղեկին նստած են այդ գեղեցիկ կիր։ Միշտ դուք կդառնաք վարորդ կամ հաճախորդ մեր եթերում։ Գնացեք։Եվս մեկ անգամ հիշենք մեր սիրելի գործընկերներին։ Բայց մինչ այդ նշեմ, որ երբ մեր հյուրը մեկնեց, այո, մենք չասացինք, որ Զին տաքսի տարիֆը, այսպես ասած, չի փոխվում, այսինքն եթե որևէ խցանումներ լինեն, եթե խցանների մեջ կանգնած եք, որոշ տաքսիների նման, ինքը իր տարիֆը չի փոխում, նույնն է մնում։ Դեռ ավելին, այս թղթիկը, այսպես ասած, փոքրիկ թղթիկների վրա նաև գրված է, թե ինչպես կարող են Զինվորները օգտվել և ներբեռնել և ոչ միայն։ Կարող են օգտվել, այո։ Այո, սրանք պատրաստված են Զինվորների համար։ Աստված պահապան, աղոտք և Զին տաքսի էջեր Facebook-ում և Instagram-ում։ Շատ լավ։